Ողջույնիմ հրաշք հետևորդներ ջան, այսօր, ինչպես եմ խոստացել Instagram-ում, պատրաստում ենք չինական, ճիշտ ասած, չգիտեմ, չինական թե կորեական ուտեստ կծու, կորեական է դոն ասում, հա, ջայլամիմսից ու տարբեր բանջարեղեններից ու նաև բրնձով։ Ին խոսքով շատ հետաքրքիր բան է, հիմա պատրաստման ողջ ընթացքը կնկարենք, կնկարեմ, կտեսնեք, բայց պատրաստելու է Էդո ջաջան, ես էսի չեմ կարող սարքեմ։ Դե ինչ, գնացինք։ Առաջին հերթին կտրատում ենք գազարը, տեսեք, սենց ծողիկներով։ Այսպես հում գազարը կտրատում ենք։ Երեք հատ շատ խոշոր գազար ունենք։ Մենք կարող ենք վերցնել 5 սովորական չափսի։ Հիմա կտրատում ենք ջայլամի միսը, էլի տենց բարակ ծողիկներով։ Ջայլամի միսը, որ սառած է, ավելի հեշտ է կտրատվում։ Ես անցած անգամ լավ թարմ վիճակում էի արել, շատ դժվար էր կտրել, սենց ավելի հեշտ է։ Ուրեմն այսպես տապակում ենք ջայլամի միսը, ինչի մեջ ես տապակում, Կյանք։ Դաղված ձետի մեջ լցի մի հատ փրացրի ու կոլա լցեցի։ Կյանք, ինչի դու դաղված բառը գիտես, ես չգիտեմ։ Դաղ եմ, որ դու ռուսախոս ես, ես չգիտեմ։ Եսի։ Հա, այսպես ուրեմն տապակում է, շոգի խաշում է։ Իսկ այստեղ կոկակոլա ես լցրի, հա, տեսեք, հեսա կոկակոլայով խաշում է։ Այստեղ բրինձը մենք օգտագործում ենք այս ուտեստի համար, ու բավեշե միշտ white flour-ն ենք օգտագործում, մեզ էտա դուր գալիս, մենակ ուրիշ բրինձով չենք փոխել։ Ուղղակի բան է անում, խարկում է բրինձը մի քիչ ձեթով։ Հիմա ավելացնում է սոյայի սոուս, կլասիկը։ Դե գիտեք, որ չգիտեմ, երևի թե չգիտեք, շատերը գիտեք, սոյան տարբեր ձևերի է լինում։ Սա հենց կլասիկ դասական սոյայի սոուսն է, ավելացնում ենք համ Ահա, այս դիտակ էլի շատերը ծախում։ Ասկես, էլի սոյա շոքի խաշվում է։ Ավելացես նաև կոկակոլա նորից, սենց էտապն է ավելացնում, մի քիչ սոյա, մի քիչ կոլա, մի քիչ սոյա, մի քիչ, որ ինձ միսը հալում է, այսպես, հալում է։ Միսը ասեն, ասեց ու դրիպ խտելա։ Ավելացնում է գազարը։ Հիմա ավելացնում ենք կծու ծիծակը։ Իբարը, այս ուտեստին 76-ը չիլի է գնում, կծու, բայց մենք փոքր չիլիներ չունենք, մենք 2 փոքր չիլի ունենք, դրա փոխարեն ավելացնում ենք սովորական տեղը, քան կծու ծիծակ խեղդվեցի արդեն, որ բանալին է։ Տեսեք, սրանից ենք անում 5 հատ, սովորական մեծ տեղական իբար կծու, կարակ շասատան ենք։ Ավելացնում է արդեն կծու իբարը։ Հիմա լցնում է կամ թարմ կամ ֆունկ կտրատված ֆունկա լցնում։ Կարող եք շամպինյոն սովորական անել, բայց դա ծանից առաջ պետք է տապակեք։ Չէ, դա նույն է։ Հա։ Հա, էլի բարակ։ Ես ուրեմն այս հոտից վատ եմ ինձկում, էլի որ քանի որ հարինգի ունեմ, այս հոտից վատանում եմ։ Ավելացնում ենք դիտասորենի հատիկներ։ Հիմա ավելացնում ենք հարմ վարը, շատ քիչ, կես վարը։ Ու անջատում ենք, հարմ ենք ամբողջը, 10 րոպե թողնում ենք, որպեսզի դա միսը լինի հայերին։ Սիրի կամբարը, կոլա է լալիցնում։ Հետո պտի բուրբոն լեցնես ու բարը։ Բուրբոն լեցնել ու բարը։ Մերտեք բուրբոն չունենք։ Բուրբոն չունենք։ Բենզին ունիմ ասեն սպասել։ Մի խոսքով իմ հրաշք հետևորդներ ջան, այս ուտելիքի պատրաստման պրոցեսի ժամանակ իմ ֆարինգիտը հեղդում այդ։ Այդ շատ համով է։ Այդ ընթացքում, մինչև պատրաստում ենք այդ համողությունը մսով, բրինձը խաշել ենք փլավի պես, որ հատիկ-հատիկ կանգնի։
Parzapes et bovat principiile alea, îți numesc metin iercuci ca papașnov, ciuci. Ui, ma sirul de asta vor ma utelică absenerii meci. Asienți porția nereu, ma mai le-ți numesc. Șat, cățuia, șat, șat, hamobă. Este soia e încât nu vrea. Uverci, ca avem gata în am tesel. Hima porțenc, u reacția în zes tu stam, cine a zis de ies șat în psilu miran. Șat, cățuia, șat. Ce mai are vapșe? Normal. Normal, e ja te Ուզոր զատիկի փլավ կտամ են չամիջով Մամ անմահականա անմահական Սմեսը յուրադը գա Փորձեք չեք բաշմանի Այ ջայլամա Ոյ վարվում եմ սապետ կամ պայման ուտել սակեի կամ Că am o zi să cam edo dedean, havi te vicner sarchi, mehrov. Usmem asel vor. Aha, vor ai scățun. Vicea că sunt aicălă. Trebuie că spoc fără pirean și ce-mi cam normal fusă. Aha, vor. Asta faci ce-am. Usmem asel vor. Aha, vor cățuia. Da, patke rasnelu, negara greluci. Շատ կծույա Փորձեք անպայման, եթե սիրում եք կծու Ակաշներիցս ծուխա դուրս գալիս Անտանելի է, բայց շատ համով է, շատ Գնացինք Գուրինի է գրիլիշկի